Փետրվարի 14-ին Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում բացվել է Պրոդէքսպո 2012 միջազգային ցուցահանդեսը, որի շրջանակներում կայացել է Kremlin Award օղու պաշտոնական շնորհանդեսը։ Այս ապրանքատեսակը Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի Ռուսաստանի Դաշնության նախագահի գործերի կառավարչության ենթակայության տակ գտնվող Կրեմլյովսկի առևտրի տան և Լուդինգ ընկերության համագործակցության արդյունքն է։ Սա արդեն երկրորդ հաջողված փորձն է, նշում են նախաձեռնության հեղինակները, մատնանշելով դեռևս 2010 թվականին սպառողներին ներկայացված Kremlin Award կոնյակը, որը արդեն իսկ մեծ հաջողություն է վայելում շուկայում։ Լրագրողների հետ կայացած հանդիպման շրջանակներում կողմերի ներկայացուցիչները ներկայացրել են նոր բրենդի առանձնահատկությունները, շեշտել, որ այն հանդիսանալու է Ռուսաստանի Դաշնության պետական ենթակառուցվածքների արարողակարգային բոլոր միջոցառումների ժամանակ մատուցվող ապրանքատեսակ։ Kremlin Award – это продолжение развития наших традиционных отношений с компанией Multigroup. Мы по производству что одного, что другого продукта мы никогда не имели никогда бюджетного финансирования, поэтому нашли взаимопонимание со стороны руководства Multigroup и в лице Гагика Николаевича имеем надежного партнера. Մտքերի փոխանակում է տեղի ունեցել նաև ալկոհոլային խմիչքների իրացման շուկայի ներկայիս վիճակի, հետագա համագործակցության և արտասահմանյան շուկայում ներկայացվածության աստիճանի մեծացման վերաբերյալ։ Kremlin Award օղու ստեղծման գործընթացում ընդգրկված են եղել եվրոպական և համաշխարհային առաջատար կազմակերպություններ։ Շշալցումն իրականացվելու է մոսկովյան Կրիստալ գործարանում ֆրանսիական արտադրության տարաներով։ Իրականացվում է որակի խիստ վերահսկողություն։ Водка награждена самой высокой наградой на дегустационном конкурсе Продэкспо. Мы считаем, что эта водка будет одна из основных, одна из лидирующих на российском рынке. Ցուցահանդեսին հաջորդում է արդեն օրվա ոչ պաշտոնական հատվածը, որտեղ Լուդինգ ընկերության գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչներին է ներկայացվում նոր ապրանքատեսակը։ Ողջույնի, շնորհավորանքի ու շնորհակալական խոսքեր բարձրորակ նոր բրենդի թողարկման կապակցությամբ։ Мы традиционно каждый год здесь собираемся. В прошлом году мы здесь презентовали коньяк «Кремлин». Сегодня мы презентуем водку «Кремлин». Вот здесь в зале сидят все российские крупные алкогольные компании. Совместно с ними мы обязательно этот продукт тоже доведем до российского потребителя. Я думаю, мы и дальше будем всех вас радовать, радовать наш российский народ продуктами, которые на самом деле прошли качество кремлевской лаборатории. Я думаю, что на следующий год у нас тоже будет повод собраться. С праздником, хорошего настроения всем. Ողջունելով ներկաներին Գագիկ Ծառուկյանն ընդգծում է, որ սա հայ-ռուսական համագործակցության հերթական դրական օրինակն է, որը շարունակական բնույթ է կրելու։ Уважаемые дамы и господа, дорогие друзья, гости, коллеги. Հարգելի ներկաներ, սիրելի գործընկերներ, մեզ համար այսօր շատ նշանակալից օր է։ Մեր գործընկերների հետ միասին մենք այսօր թողարկում ենք Kremlin Award օղին, որը Ռուսաստանի Դաշնության նախագահի արարողակարգային միջոցառումներին մատուցվելուց զատ հասանելի է լինելու նաև հասարակ սպառողներին։ Մեր հաջող համագործակցության նախորդ օրինակը Kremlin Award կոնյակն էր, որն այսօր արդեն մեծ պահանջարկ ունի շուկայում, և մեր անելիքները դեռ բազմաթիվ են։ Դեռևս հեռավոր 1913 թվականին Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը ռուսական կայսերական տան պաշտոնական մատակարարն էր և շուրջ 100 տարի անց վերականգնվում են լավագույն ավանդույթները։ Սա նպաստում է մեր երկու երկրների քաղաքական, տնտեսական բարեկամական կապերի ամրապնդմանը և զարգացմանը։ Շնորհավորում եմ բոլորիս այսօրվա կապակցությամբ, մաղթում եմ հաճելի երեկո։ Շնորհակալություն։ И приятного вечера. Спасибо. Спасибо большое. Հաջորդիվ արդեն բարձր տրամադրությամբ տոնական երեկոն շարունակվում է դեռ երկար։ Իվետա Տոնոյան, Էպիկենտրոն։